Անտուզիա ես տարել, ինձ խի ես հիշում։ Արդեն հինգերորդ դեպքն է, հինգերորդ, որ գրանցվել է, կոմենտներում իրանց վատ են պահում, կապի ես դուրս գալիս, ասում ես խի էլի ախպեր, կռուտիտ է, նայեք։ Ախպեր ջան, մեկը փողոցում է ծեծ կերել կոնտուզիա է ստացել, մեկը պատերազմի ժամանակ, մյուսը բանակում, էլ ուրիշ կռուտիտ չունի, մի երկու հոգի է կա իրական էլի, հեսա որ հարմար պահ ելնի, իրանց հանդիպեմ, նույն բանն են ասելու։ Ժամանակին որ կապի էիր հելնում, մի երկու տարի առաջ, հեռախոսը ախպեր, չգիտեմ, հակերներն են վերցրել, երեխեքի ձեռնա, չգիտեմ, էջովը ով ա մտնում, չգիտեմ, լակոտները հեռախոսս վերցնում են, ինչ ասես չեն անում, գցում են երեխեքի վրա։ Ախր կոնտուզիա գալիս է, ինձ ես հիշում, եղբայրս։ Բանու գործ չունես։ Էս հատուկ նրանց համար եմ անում, որ վատ կոմենտներ գրեն, հելնեմ կապի ժամանակ ունենամ, իրանց եղբայրական սիրով բացատրեմ, որ չի կարելի, ես չեմ լինի, իսկական կոնտուզիա ձեռք կբերես, մի հատ ուրիշին կգրես։ Չի, իմ նման ներողամիտ չի լինի։ Մի հատ քայլես վրովդ կանցնեն։ Սատանան քնած չի, ամեն ձևի փորձում է մարդկանց իրար դեմ հանի։ Դու կհելնես իրա վրա, թե ինքը կելնի, բայց մեկն ու մեկը իսկական կոնտուզիան ձեռք բերելը կտենաս որն է։ Մի արեք, ժողովուրդ ջան, չեք սիրում, բլոկեք, անցեք, գնացեք առաջ։ Կոնտուզիան է գալիս, գնա չոքի աղոթի թող անցնի։ Ինձանից ինչ եք ուզում։ Ոչ ձեր կոնտուզիային է, ոչ ձեր հացին է։ Ոնց էր մի հատ ախպեր ասում, ծաղկենք զորանանք։